Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Բարբարները մեր լեզվի համ ու հոտն են։ Մեր ընկեր ծանոթ բարեկամներին մենք հաճախ նույնականացնում ենք հենց իրենց բարբարների հետ։ Նրանց դիմում ենք իրենց բարբարներին բնորոշ արտահայտություններով, բայց ինչպես ամեն բան, մենք օգտագործում ենք եւ լավ եւ վատ կողմերով։ Մենք մեկս մյուսին պիտակավորում ու անուն ենք դնում էլի բարբարներից վերցրած բարերով, ու բարբարները դառնում են հերթական բաժանման առիթը։ Բաց թեման այսօր ասել խոսելու է հենց բարբարների մասին։ Այսօր դա անելու են ինձ հետ միասին տաղավարում Երևանի պետական համալսարանի հայոց լեզվի պատմության եւ ընդհանուր լեզվաբանության ամբիոնի դոցենտ Նարինե Դիլբարյանը, բարով եք եկել։ Բարև ձեզ։ Բլոգեր, ինֆլուենսեր Ռաֆոն, բարև Ռաֆ, գյումրեցի, երկիչ Արտեմ Վալտերը, արցախցի, ողջույն, դերասան Արեն Սաֆարյանը, պարսկահայ բաբամ։ Դրա մասին երկակ խոսակ բաբամ։ Հենց դրա մասին եթե թույլ տաս սկսեմ, որովհետև իմ համար ականջին հիմա ամենա, չասեմ հաճելին, բայց միևնույն ժամանակ սովորը պարսկահայերենն է, տանը բոլորը շրջապատում դրանով են խոսում։ Մի պատմությամբ կուզեմ սկսել, երբ մենք իրար չէինք հասկանում, երբ երեխան ծնվել էր մեր տանը, զոքանչ մայրիկս ուզում էր գնալ երեխային նայելու քնած ժամանակ, ոնց ասաց, գնամ երեխայի գլուխը քաշեմ, գամ, անկեղծ զարմացած, պարսկահայ կանայք էս ինչ են անում, ինչ են որոշել, քնած երեխեքի գլուխը քաշել, դա ուղղակի նշանակում է պարսկերենից թարգմանված օրինակապատճենված դարձված է, բայց շատ հաճախ լեզուն հենց այդպես է, չէ՞, պարսկահայերենը օրինակ պարսկերենից թարգմանված արտահայտություններն են, որոնք մենք չգիտենք ու չենք հասկանում։ Օրինակ ասեմ, են եթե կարծում եմ լսածած կելեք, ձեռը չցավա, ձեռքը չցավա, հոգնած չլինես, հոգնած չլինեք, դրանք բոլորը պարսկերենից թարգմանված։ Հիմա հուսով եմ ձեռքը չի ցավում, հոգնած չես։ Քեզ քեզ դժվարությամբ չէին հասկանում։ Թե չէ գլուխը կաշեմ։ Քեզ դժվարությամբ չէին հասկանում։ Սկիզբեր ինչու՞ չէ։ Այդ թվում նաև դու, որովհետև երբ որ ես գրական բառեր եմ օգտագործում, ես իմ զոքանչը հեռուստատեսությամբ ծրագրերի ժամանակ ինձ շատ հաճախ չի հասկանում։ Ես օգտագործում եմ, որովհետև ասում եմ դժվար գրական բառերի, բայց իմ կարծիքով ես նույնիսկ շատ խոսակցական եմ եթերում։ Գիտեք, ինչ ոնց էլ դա ինչեր պատահում, բարբար, նաև բարբար, բայց խոսակցության երաժշտությունը շատ տարբեր է Հայաստանի, այսինքն չասեմ Հայաստանի հայերեն, չեմ կարծում ճիշտ բառը ասում, բայց գրական հայերեն։ Այո։ Օրինակ պարսկահայեր, ավելի ճիշտ իրանահայեր խոսում են պարսկերեն երաժշտության տակ հայերեն, որ քաշում են բարև, ինչպես եք, խնդրեմ, տենց երկար։ Ու օրինակ ապրես։ Ու այդ արդեն ականջի ծանոթ է այդ նվակը, երաժշտությունը, որ եկել եմ ես օրինակ ինքս Հայաստանում, բարեր կար, որ պարզ էր, իմանում եմ, բայց նվակը, որ տարբերում էր, մի քիչ դժվարանում է։ Նայ, բայց միևնույն ժամանակ Արտեմը հենց հիմա բարև ասեց, չէ՞։ Շատ հաճախ, երբ որ մենք, ես իմ խոսքի մեջ էլ ասացի, որ երբ որ մենք ուզում ենք ջերմություն ցույց տանք հարաբերությունների մեջ, մենք հենց դա ենք անում, բայց ուրիշ կողմից էլ դա ձեր կառնել է ընկալվում։ Ո՞նց ենք այդ սահմանը հասկանում, որ մենք մեր համար հաճելի է այդ բառը օգտագործել, նույն բարևը, նույն բաբամը, այլ ոչ թե ձեր կառնելու իմաստով։ Օրինակ ասեմ, բաբամը արդեն չի աշխատում, այսինքն իրանահայերի մոտ բաբան, որ ասում ես, մի քիչ այն չի, հա։ Ինչի՞։ Տեսեք, մենք քանի տարի է արդեն մեր սիտկոմներում, մեր ներկայացումներում բաբան բառը պարսկահա իրանահայերին ցույց տալու համար, այսինքն մեկը մտավ բեմ, ասավ բաբա, ահա ինքը իրանահայ է, պիտակի պես է, պիտակի քիչ համոհոտից դուրս է գալու, բաբամ շատ սիրում բառը, շատ ասես դու ցույց ես տալի, որ իրանահայ է, բայց անընդհատ դրա մասին բաբամ ի՞նչ է նշանակում բաբան, բաբամը շատերին ասես, թե ինքը եղանակավորող է, այո, ապրեք, ապրեք, ու կապունի ինչպես ասում, չէ բաբա, այսինքն չէ, չեմ կարծում, հա բաբա, այսինքն մետր մնաց է,
կապ ունի որտեղ եւ այդ ճիշտ ասեք։ Զարմանքի կամ ինչ-որ թերահավատության, գուցե ենթադրական եղանակավորողը ինքը չունի կոնկրետ իմաստ։ Բայց ես կարծում եմ, գիտեք, այդ բացահասականը երևի գալիս է ձեր ասած ինչ շատ առինքնեց, որ ասացիքի երաժշտություն։ Իսկապես ցանկացած լեզու երաժշտությունը։ Երբ դու այդ երաժշտության մեջ հանկարծ շատ անընդհատ մի նոտա չափազանց բարձր կամ չափազանց ցածր վերցնում ես, դա ի վերջո սկսում է ականջը սղոցել, չէ՞, հիմա բաբամը թերևս անցավ այդ ճանապարհը։ Եկեք գնանք ավելի վաղ, այսինքն դեպի նախորդ դարի 40-ականներ, երբ սկսեցին արևելյան Հայաստան գալ այդ քարավանները առաջին եւ արևմտահայերը եկան, չէ՞, ու հիշում եք նրանց ինչպես էին կոչում, աղբարներ։ Այո, աղբար եզրույթը ծագեց այն մեր եղբայր հնդեվրոպական հնագույն բառից, պարզապես իրենց մոտ եղը կապակցության մեջ ին հնչյունափոխվում այր դառնում եւ ղնել խեր դառնում, ու տեսեք աղբարը ի վերջո արդեն բաժանարար էր, չէ՞, ու բացասական էր, որ ասում էին պարե դա հաստատապես հաջողություն չէր, 100% հաջողություն չէր, այսինքն մարդուն արդեն ուզում էին ասել, որ նա յուրային չէ, հետևաբար պետք է ասել, որ այդ բարբարները նաև որպես գրական լեզվի տարբերակներ տարածքային իրոք օբյեկտիվորեն կարող են ցույց տալ յուրային կամ ոչ յուրային լինելու փաստը, բայց յուրային է արդյոք, երբ որ մենք նաև տեղանքային առանձնահատկություն ենք դնում, օրինակ գյումրեցիների հանդեպ կամ ապարանցիների հանդեպ, դու գյումրեցի ես, որպես բլոգեր առհասարակ գյումրեցիները օգտագործում են հենց լեզուն, հումորի մեջ, որովհետև դա ընդունված տակտիկա է կամ գուցե ամենաաշխատողն է։ Դու հակառակ ուղությամբ ես գնացել, դու գյումրեցի լինելով չօգտագործեցիր այդ։ Ինչի հրաժարվեցիր գերից։ Ամենից սկսել է դպրոցից։ Դպրոցում, որովհետև ինձ Երևանում եմ սովորել, ինձ իմ դասքը բուլիա ենթակրել, բուլինգ արել, հա։ Կոնկրետ ոնց որ երբ որ թելադրություն էի գրում, ես գեյեր էի գրում, տարասխալներ շատ էր։ Եկեղեցի, հա, որ այդպես, ամեն ինչը տարասխալներ շատ էի անում, բարբարի պատճառով, միջև երրորդ դասարան է տես, ու ինքը երևի սխալ տակտիկա որոշեց ընդունի, որ ինձ ավելի լավա նեղացնի, որ տիպը ներողություն ռուսերեն վատ բառ է, ես ուզում եմ այդ տիպը բառը հանեմ, բայց կարաս օգտագործեմ, հետևորդ տես գիտեմ, որ ես պայքարում եմ տիպը բառը հանելու համար, որտեվ շատ եմ ասում, սկսեց բուլի ինձ ենթարկել կոնկրետ անդադ նեղացնելով, որ ռայոնցի ես, հերիքա տենց խոսաս, ու տենց գնաց, ես իմ բարբարը ընդհանրապես հանեցի իմ լեքսիկոնից, մերոնք ընդհանրապես տխրեցին այդ առիթով, որովհետև իրանք շարունակում են միջև մա բարբարով տանը խոսան։ Իսկ այով կխոսեք, կասեք ասում ա, գրում ա, թե էիք ասում։ Է, չէ, չեմ ասում, որովհետև հենց մենք էլ Գյումրիում այդքան շատ չենք ասում։ Գյումրին պայծառ, ես այնքան եմ սիրում գյումրեցին, բայց մեղավորը դասխեքն է, հա, աբսուրդ։ Ավելի շատ կոմպլեքս ա դառել այն, որ ես գել ընդհանրապես չեմ օգտագործում, ու ինձ կոպիտ ասած էլ հարազատ չի այդ դպրոցի պատճառով, հարազատ չի դառել, փոխվել է ինձ համար, խորթ է, ու ես ին վիդեոյում էլ, ես քանի որ ուզում եմ լինեմ ես, չեմ կարողանում բարբարով խոսեմ, տանը խոսում եմ, մերոնց հետ կարող եմ բարբարով խոսամ, ընկերներից հետ, Գյումրի որ գնում եմ բարբարով կխոսեմ, բայց այդպես որ ասեմ վիդեոներում էլ կանեմ, այդ ես չեմ, իշնորիվ դպրոցի տասնիկից։ Արդեն իմ մտավախությունը նաև սա է Արցախի հետ կապված, որովհետև տես, երբ որ մի տեղանքում ապրում է, չեմ ուզում բարբար ասել, բայց առանձնահատկություն ունեցող նաև արցախցիների խումբ, ճիշտ է, որովհետև նույն Արցախում դրանք տարբերվում են, հիմա այդ նույն մարդիկ իրար հետ այլևս չեն ապրելու, ապրելու են տարբեր վայրերում, եւ ես ամեն դեպքում ունեմ անհանգստություն, ոնց են պահելու դա, շատերը գուցե ընտանիքում են պահելու ու ստիպված են լինելու նույն երեխաները գնալ դպրոց, որտեղ իրենց ստիպելու են խոսել, չնայած գիտեմ, որ նույն Արցախում լեզուն ուսուցանման եղել է գրական հայերենը, բայց միևնույն ժամանակ այդ համու հոտը, դու էլ ես կարծում, որ ինչ որ առումով կորցնելու ենք ժամանակի հետ։ Մի քանի ֆունդամենտալ կետեր կար, որ քննարկում եք շատ հետաքրքիր, փորձեմ անդրադառնալ, որպեսզի համընդհանուր պատասխանը հնչի հստակ։ Նախ կա նման բան վախի պահով, որ կարող է նեգատիվ թվա բարբարով խոսալը, մի փոքրիկ պատմություն պատմեմ։ Երբ որ ալո-ալու երգը ես գրել էի ու թողել էի, բախտի բերմամբ, չգիտեմ ոնց, այդ երգը տենց
առավոտ արթնանալու ես միշտ հումորով ասում եմ, մոտ 100 զանգ կար բաց թողնված հեռախոսից այն ժամանակ, որտեղ տես մի գիշերվ ընթացքում ինքը տարածում ձեռք բերեց, մի քանի օր հետո ինձ անընդհատ զանգում էին, չգիտեմ, բոլոր ինձ հայտնի եւ ոչ հայտնի, թե ռեժիսորները, թե համերգի կազմակերպիչները, ռեժիսորները ձրի առաջարկում էին Տեսա Հոլովակ, ի սրտե իրանք լավ բանով, որ ես ինչ լավ երկասա, պետք այլ ավելի տարածում ստանա, եկեք Տեսա Հոլովակ նկարենք ու շատ ռեժիսորներ։ Համերգի կազմակերպիչները ասում էին, արի երգի, մեծ գումարներ այն ժամանակ, ես խուսափում էի ամեն տեղից, մի անգամ սենց պատմություն եղավ, այն ժամանակ, դե նո բոլոր թե դերասաններին թե հումորի մարդկանց, հումորի ասպարեզի մարդկանց բոլորին ճանաչում եմ, բոլորի հետ շատ լավ հարաբերություններ ունեմ, ու զանգ եկավ այն ժամանակ, Գարիկը զանգեց ինձ, ասեց կգաս մեր հյուր, այն ժամանակ ուրիշ հաղորդում էր, վիտամիններ թե ինչ էր, չեմ հիշում, ասացի չէ Գար, չեմ ուզում, գոմաս մա ինչի արի անպայման ուզում ենք, բան ասացի չէ, էլի խուսափում եմ, ասում եմ մի քիչ ինձ թվում է գալու եմ հումոր անեն իմ գրածով, Գարիկն ասես, չէ, բայց դու շատ լավ բան ես արել, ասում եմ Գար, ոնց որ ես եմ բանանում, էլի ես չէի ուզում հումոր անեն, որովհետև ես վատ էի, վատ կտանեի, որ մեր բարբարով, մեր արտահայտման ձևով հումոր անեին, ու բոլորից հրաժարվել եմ, նույնիսկ Արմուշը զանգեց, ասեց արի, մեր բարբարով խոսացինք, ասեց արի, տես բան չկա, ասեցի չէ, ես ամաչում եմ, ես քաշվում եմ, որովհետև չեմ ուզում հումոր դառնա, դա ես լուրջ երգ եմ բերել։ Եկեք մի հատ բան փորձենք, եթե կարելի է, եթե իհարկե դուք չեք ամաչում, ամեն մեկդ այս կետից եթերի կարող եք բարբարով խոսել։ Ես ընդհանրապես ոչ մի խնդրի ունեմ, լավ առաջարկում, որովհետև հենց այս տեղերում չի սկսվում միանշանակ, բայց բարբարով մի քիչ, բայց ես չեմ հասկանում քեզ, Արցախի բարբարով, որովհետև ես այն հայերենը, որը դու հիմա ես օգտագործում, չէ, մի հատ ֆունդամենտալ բան կա, բացատրեմ, բարբարով քանի գնում է, ցավոք, բարբարով քանի գնում է, քանի դժվար է լինում արտահայտել այն մտքերը, որոնք կարա շատ արագ ձևակերպես ու ժամանակակից մտքեր արտահայտես, որովհետև դա, բայց խոսքի մտածելակերպիցը, դու ինչ լեզվով որ մտածում ես, չէ, բարբարը թույլ չի, բարբարը միշտ մնում է, բոլոր բարբարները մնում են կենցաղային մակարդակի վրա, որովհետև բարբարը կարծանագրենք, դրանք միշտ ենթադրենք չեն բարձրանում, չէ, իհարկե, որովհետև դիտ քաղաքականություն չկա, դիտական աշխատանքները, բաները, մենք դրա համար միշտ բարբարով երկերը, օրինակ Արցախի բարբարով վերցնենք, հա, միշտ գրվում էր բնության տեսանկյունից, նույնիսկ եթե մարդկային հարաբերություններ ու զգացմունքներ էր նկարագրվում, դա բնության այդ ալեգորիկ բաներով էր նկարագրվում, դրա համար իմ համար շատ բաներ, համ այն երկերը, որ մենք միշտ երկեր ենք, հորովելներից սկսած միջև, բնության մասին է ու այդ կենցաղի մասին է, բայց հիմա նույն երկերը հայերենով ոնց որ, այսինքն այն հայերենը, որը ընդունված է, հա, բայց միևնույն ժամանակ հիմա էլ է, չէ՞, փոխվել, նույնիսկ հայկական երաժշտությունը իր բառապաշարով փոխվել է, դա ոնց որ գեղարվեստի մեջ եկա մի ժամանակաշրջան ռեալիզմը մտավ, եկեք ասենք, որ երկերաշտության մեջ էլ հիմա ավելի շատ ռեալիզմն է գնահատում, որտեվ իրական բաների մասին ենք խոսում, քանթե ռոմանտիզմը, չէ՞, անցյալ, հա, ինչ որ հիմա ռեալ պետքա, այդ ժամանակաշրջանն է, դա ոչ լավա, ոչ վատ, դա այնա ինչ կա, հիմա չեն կարա, օրինակ, երկու օքիր արդ խոսենք կամ մեկին երկ նվիրես, ասես լուսամփոփի պես աղջիկ աստվածամոր աչքերով, թող հաղթավոր թափանցիկ մարմնի պես երազի, որովհետև չեն հասկանա ինչա, ու դա ոչ լավ է, ոչ վատ, դա ուղղակի ժամանակաշրջանն է պահանջում, հա, նույնն էլ էտ էր, դրա համար էտ ալո ալո երկը ես ուզեցի բարբարով տեղավորեմ ժամանակակից մեսիջ ու երաշտական լինյան էլ լինի ժամանակակից, որովհետև թե երաշտական լինյանները, այդ գծերը երաշտական, թե այն ինչի մասին դու խոսում ես, հնացած էր, նորից եմ ասում, հնացած, ես նեգատիվով չեմ ասում, ուղղակի տվյալ ժամանակին համապատասխան չէր, դրա համար այդ ալո ալոն փորձեցի այդ ձևով ներկայացնել, բարբարով շատ դժվար է նոր բաներ խոսես, մինչև թողարկումը սկսել է, ես խոսում էի, որ հեռուստատեսությունը այլևս կենթանի չի, հենց նույն բանի մասին էր, որ ես ձեզ փորձում էի բացատրել, որ օրինակ ժամանակակից սոցիալական աշխարհը, social media ասվածը, հա, Ռաֆոյի օրինակով եւ նրան գոլեգաների օրինակով, նրանք ավելի մոտ են շփման բառամթերքի առումով այն մարդկանց, ովքեր ուզում են այդ կոնտենտը, եւ մեր խիստ գրական հայերենը շատ դեպքերում
վանում է, մեզ տարբեր կողմերում է թողնում։ Գիտեք, իսկ մենք միակողմանի եք, ասում, իսկ ինչու է վանում։ Ես հա հարցի տեսքով եմ ուզում ձևակերպել կոնկրետ ձեր դեպքում։ Շատ հաճախ նաև մերձեցնում է, երևի լինելով, ես հիմա կասեմ, լինելով 19 տարեկանից, երբ հայբանասիրության ֆակուլտետում ուսանելիս ինձ սկսեց դարձ տալ Ռաֆայել Իշխանյանը, իմ երջանկահիշատակ ուսուցիչը, ինքը նախ առաջին քայլը, որ բերում էր, այսպես ասած, տալիս էր մեզ բառեր, որոնք մենք չպետք է օգտագործենք, դրանք ռուսերեն, թուրքերեն փոխառություններն էին, այդ չգիտեմ, սախ, հայատ, կամ չգիտեմ, կուխնի, չեմ էլ ուզում արտաբերել այդ բառերը, ինքը իմ մեջ կալի դո, իսկ սկզբան է, ինքը, հա, այո, չգիտեմ, օրինակ, այն ինչ-որ ավելի հաճախ ցավոք սրտի օգտագործում է գենցաղում, բայց լանկ, բավո, ես չեմ էլ կարող ամ արտասանեմ մեկ-մեկ, այնպես են աղավաղում, ինքը բերում էր այդ բարերը, մեզ ստորագրել էր տալիս, և ես պետք է խոստովանեմ, այդ ժամանակ ով սարսափ ես ստորագրեցի ռուսերեն, ես ընդհանրապես ակումնաբանական առումով բավական այսպես խառը տարածքների, մենք գիտենք, չէ, որ բարբարները ազգային լեզվի տարածքային տարբերակներ, ես այդ խառնի մեջ ընկեր Իշխանյանի շնորհիվ առավելությունը տվեցի գրական հայերենին, և բազում մարդիկ ինձ հետ շատ է եղել, խոսում եմ գրական հայերենով, իրենք չեն հասկանում, բայց հետո գիտեք, քո գնում են բարարանները կարդում են, իմ հարուստ փորձը, այդ բարերը սովորում են և սկսում են գործածել։ Եկեք մի օրինակ, Մանեկ, Ռավ, գիտես ինչը։ Մանեկ։ Մանելու գործողությունն է, չգիտեմ։ Արդեն գիտես Մանեկ ինչ է նշանակում։ Չի։ Դուք կարծում եք դա գրական հայերենի բառ է։ Ես ձեզ եմ հարցնում։ Բարարանը բացեք, ոչ, եթե գիտեք, ես գիտեմ, մենք խոսում էինք գայկայի մասին։ Հա, ես հասկանում դուք ինչ եք ասում։ Դա գրակ, եթե դուք բացեք Մանեկ բառը, դիցուք Էդվարդ Աղայանի կամ այսօր Վիքի բարարանը որ կա, եկեք չհասնենք էլի ծայրահեղության, որը գուցե անգամ կամ էր այդ հայոց լեզվի քննությունը ընդհանուր, որ հանձնում են, այնտեղ այնպիսի բառեր են բերվում, որոնք ակնհայտ հնացած են կամ ակնհայտ տեխնիկական են, եթե դուք որևէ, չգիտեմ, ճարտարագետի ինժիների մոտ այդ բառը օգտագործեիք, ինքը կարող է անմիջապես հասկանալ, բայց այդ բարերը չեն գրական հայերենը, գրական հայերենը մենք միշտ իջեցնում ենք այդ մակարդակի հնաոճ բարեր, հա, դե բայց քերականությունը միշտ է հայերեն, գիտեք, մի հրաշալի նախադասություն ունի Գուրգեն Սևակը իր գրքում, պիտի վերեմ, չնասնող կալի հնչում, ասում է ուգլի մագազինում կալբասի օչերետ է, տեսեք, այս նախադասության ոչ մի արմատը, ուգլ մագազին կալբաս օչերետ, ոչ մեկը հայերեն չէ, բայց ամբողջ նախադասությունը հայերեն է, որտեղ ուգլի ի սերականը մագազինում ներգոյական հոլովը, կալբասի սերական եւ այլն օչերեց է բայականը, այսինքն տեսեք, լեզուն միշտ կիրականություն է։ Դա լրիվ են անեկդոտն է, նայի տաքսիստի ուրոտ ռոժը։ Հա, դուք այդպես տավիք չէ, ավելի վիրավորական էր, այդ երշիկը ավելի է։ Ուզում եմ այդ տաքսիստը ինձ չի լսում։ Ուզում ասեմ, քերականությունը երբեք չի փոխվում, բայց արմատները, հիմա մաքրամոլությունը իհարկե մի խնդիր է, ես էլ եմ գտնում, որ շատ անհասկանալի, ես օրինակ այդպես Մանեկ բառով չեմ խոսում էլի, կամ թամպես պետք չի օգտագործել բառեր, որոնք նախ կենցաղում, դուք դժվար թե չէ նստեք կենցաղում, ես իզուր չբերեցի այդ օրինակը, որովհետև հենց դրա պատճառով լեզվի տեսչությունից ստացել եմ հորդորակ, հորդորակ, որ մենք, ես անձամբ եթերում չեմ օգտագործել մի բառ, որը հայերեն է, այսինքն ես, տեսեք, մենք հինգով ենք, որոնցից երեք առնվազն չգիտեր այդ բառը, և հեռուստադիտողի մեծամասնությունն էլ չգիտի, որ գայկայի հայերեն տարբերակը դա է, կամ գուցե ավելի այլ տարբերակի առաջարկում։ Եթե բացենք տեխնիկական բառարանը, ավելի լավ բառեր կգտնենք, որտեղ Մանեկը, տեսեք, շատ շփոթություն է, բայց հեռուստադիտողը չի կարող բառարանով նայել հեռուստադիտողը, դրա համար չի օգտագործում այն բառերը, որոնք հորդորի են ենթակա, այլ պետք է օգտագործել այն բառերը, որոնք ընդհանուր ճանաչում են։ Մինչև ես կձգեմ բոլոր բոլտ ու գայկաները տաղավարում, մեր եթերում փոքրիկ դաթար է, իսկ այդ ընթացքում դուք մեկնաբանություններում մի մոռացեք գրել, թե որ բարբարն է ձեր ականջին ավելի հաճելի կամ որին եք տիրապետում։ Թեման բաց է, կվերադառնանք քիչ անց։ Սեղմեք Ջոին Կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։
Միացեք Հրաչ Մուրադյանին սոց ցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Հաճախ մենք տվյալ բարբարի կրողը չենք լինում, բայց գործածում ենք տվյալ բարբարին բնորոշ բարը, պարզապես արտահայտելու համար մեր խոսքի հատուկ նշանակությունը, կամ պարզապես ավելի ընկերական լինելու հետ այն մարդու հետ, ում հետ շփվում ենք։ Թեման շարունակում է մնալ բաց, մենք վերադառնում ենք տաղավար։ Վալտեր, Արտեմ, ինչի ազգանունով դիմեցի, կամ գեղձանվան երկրորդ մասով չհասկացա։ Հայրանունը սա։ Հա, նայ, դու տեղ առաջին տեղահանվածներից ես եղել 90-ականներին ու Արցախից տեղափոխվել ես հոկտեմբերյան։ Հա, Արմավիր։ Արմավիր։ Տեսեք, շատ հաճախ բարբարով խոսող մարդիկ ամաչում են հենց բարբարով խոսել հասարակության լայն շերտերի մեջ, կոմպլեքս է դա եւս, կոմոդ դա եղել է, ու ինչու ենք մենք առհասարակ Ռաֆոյի դասղեկին թույլ տալիս, որ իրան ենթարկի այդ տրավմային։ Քո օրինակով եմ ուզում լսել։ Ասեմ, հիմա ես բարբարներին վերաբերվում եմ, միգուցե ռոմանտիկ թվա, միգուցե ստեղծագործ մարդու պրիզմայով դա ասեմ, բայց իմ համար բարբարները ոնց որ մեր հայկական լեռնաշխարի Հայաստանի գույներն են, այդքան բազմազան, նույնը մեր բարբարներն են։ Ես բարբարներին տենց եմ վերաբերում, իրանք շատ գեղեցիկ են, ես չեմ ամաչում ոչ կարմիրից, ոչ կապույտից, դա գույն է, դա լավ ու վատ չի, դա պետք է լինի, դա ինչ-որ մի հատ ընդհանուր հարմոնիայի մի մասն է։ Բարբարները մեր տենց ազգային հարմոնիայի, թե հոգևոր, թե մշակույթային, այդ հարմոնիայի մի մասն է կազմում, մենք չենք կարա ամաչենք։ Ես վերջերս 3 օր առաջ նկարահանում ունեի Տեսա Հոլովակի, ուրեմն իմ ռեժիսորը Գյումրուց էր, օպերատորը Արտիկից էր, գլխավոր պրոդյուսերը Կիրովականից էր, մի խոսքով լուսանկարիչը Արցախից, ու բոլորը խոսում էին այդտեղ, ու բոլորը խոսում էին իրենց բարբարով, ու իրար հասկանում էին, դա սխալ էր, որ ասում են չեն հասկանում, բացառված է երկու Հայաստանից բարբարի կրող հանդիպեն միտեղ, ու իրար չհասկանան, ես խիստ կասկածում եմ, որովհետև բոլորիս ֆունդամենտալ կրթությունը միջնակարգ գրական հայերենով է։ Տեսեք, մարդիկ կան, որ մինչև մահ նույնիսկ մայրաքաղաքում չեն եղել, կամ Մեղրիում բնակվողը երբեք հնարավորություն չի ունեցել, կան մարդիկ, հավատացեք, սեփական փորձից եմ ասում, մենք պարզապես մեր շրջանակով ենք գնահատում, բայց մեր շրջանակը չէ իրականությունը, մենք այդ շրջանակից շատ հաճախ չենք կարողանում դուրս գալ տեսնելու։ Անգամ այն մարդը, որ Մեղրի լիցուկ դուրս չի եկել իր սքանչելի Մեղրից, ինքը լսում է, չգիտեմ, ռադիո, նայում է հեռուստատեսություն, չէ, այսինքն գրական լեզվից ինձ թվում է դժվար է զերծ մնալ։ Գրական լեզվի մասին չէ, օրինակ Գյումրեցու բարբարը չհասկանալու մասը, որտեղ կարող, եթե չի եղել այդ կոնտակտն ու առիթը միջավայրի առում։ Քանի որ ես բուն արմատների մի մասով այսպես կարնեցի եմ, եւ կարնո բարբարը Գյումրու հետ, այսպես Գյումրին մտնում է կարնո բարբարի մեջ, երկու ճյուղ կախել, սխախել քալակը եւ կարինը, ասեմ, որ այնտեղ դրանք հատկապես մեզ տարբերում են, այսինքն մեզ բաժանում են, ոչ թե հայերեն արմատները, այլ փոխառությունները, որովհետեւ ամենտեղ ապրողը մեկը ենթադրենք թուրք թաթարական ազգույթների հետ է շատ ապրել, մյուսը հնդիրանական ազգի հետ է ապրել, հնդիրանականի հետ մեր առնչությունները շատ մեծ են, որովհետև որպես հնդեվրոպական լեզու հայերեն ու իրանյան լեզուները իրարից հարազատության շատ բարձր աստիճան ունեն, ծառի մեջ կան, թուրք թաթարականից հեռու են։ Դրա համար տեսեք, եթե մեկը կարնո բարբարունա, գիտեք փուչուլուխն ինչ է։ Փուչուլուխը չէ։ Չէ, այդ քյալամն է։ Փուչուլուխը գազարն է։ Տեսեք, ընդհանրենք պապս, որ ասում էր փուչուլուխ, հա, դա թյուրքական փոխարինություն է։ Այս բոլորըս պատտվում են գրաֆոյին հարց ենք տալիս, գիտես էս ինչ է։ Չէ, որովհետև ինքը շատ լավ է։ Վերջում տպավորությունը, որ ռաֆոն թելադրություն է գրելու, անպայման գնալով ծառա։ Գյումրու բարբարի եւ գրականի Երևանի այսպես լավագույն դրսևորումներից մեկն է։ Եվ ուզում եմ պաշտպանեմ ձեր ուսուցչուհին, որ ասի, գուցե բուլ է արել, երիտե ինքը արդի միանշանակ ոչ մանկ վարժորեն է վերա,
այդ իշ ուզածը ձևակերպել, բայց համոզված եմ, որ լավ նպատակ է ունեցել, որպիսի դուք տետրում գրեք ճիշտ։ Հիմա անկեղծ ասեմ, երբ ես ասպիրանտ մտա իրավաբանության ֆակուլտետ դասավանդելու հերակայում, մի գյումրեցի տղա կար եւ ինքը գրում էր ԵԳԵՂԵՑԻ ՎԻՋԱԳ, այսինքն ինչպես արտասանում էր, այնպես գրում էր։ Ես համոզված եմ, դու երիտասարդին բուլինգ չեմ արել, բայց ես իրեն այսպես համոզեցի, մեղմ ասացի, որ դուք ձայնեղացնում եք, բայց եթե դու գնաս աշխատանքի ընդունվես եւ այդպեսի բան գրես կամ սիրահարվես մի ոչ գյումրեցի աղջկա, այդպես գրես, այդ աղջիկը կարող է մտածել, որ դու ցածր գրագիտություն ունես եւ ենթադրենք չուզենա քեզ շարունակել։ Ես նրան մեղմ համոզեցի, վերջում մենք հասանք հրաշալի արդյունքին։ Վերաբերմունքը շատ կարևոր է։ Օրինակ, ես պարսկական տենց բարբար եմ օգտագործել, ու միանգամից օրինակ ձեռքը չցավա, ու տեսել եմ լուրջ թեմա այդ, որ ինչի համար ձեռքը չցավա, միտը, ու ասել եմ, չէ որ ասեմ, ամանչացել եմ այդ բարբարը օգտվեմ, ասել եմ, թո հեռու մնա, հիմա չեմ իմանում, ասեմ, ամանչել այդ էլուն թե զգուշանալն է, չէ՞։ Ու այդ խոսքը, որ դու ասում ես, այդ վերաբերմունքը, որ օրինակ ես մի հատ բառ եմ ասում, հասկանալի չի, դիմացինս կարող ասի, ինչ հետաքրքիր, այսինքն ինչ, օրինակ ես Արցախում եմ էլ է, փողոցը քայլում եմ, ուզում եմ լսին բարբարը, որ ասեմ կներես, ես ինչ սիրուն եմ, մի հատ կասես ինչ, հա, բայց նկատել եմ միտեղ, որ ես իրանը հայական տես մի հատ բարբարը եմ օգտագործել, ասենց, բայց ոչ բոլորը, հիմա հիմա տես, ես քեզ ուրիշ օրինակ բերեմ, ասենք 20% թող տենց, ես քեզ ուրիշ օրինակ բերեմ, իրանը հայերի մեջ, երբ որ օրինակ Չիրանահայը անում է մի քիչ էլ գրոտեսկով պարսկահային նմանակում, միշտ ասում են, դա մենք չենք, դա այն հատվածի պարսկահայերն են։ Ձեր մոտ էլ կա այդ բաժանումը ներսում, է, դուք ինքներդ այդ նույն պարսկահայերենը մի հատ պարսկահայերեն չի, կա շատ ավելի կոպիտը, կա շատ ավելի գունավորը։ Մենք էլ Թեհրանում թաղերի մասին, էսի այն թաղից ասենց է, էսի, այո, հաստատում։ Բայց այդ նորմալ է, հա, նորմալ է, ես խոսում եմ, չէ, բայց տարածված է։ Ինչ է նորմալ չի, Ռավ ջան։ Այսինքն Արտիկում ուրիշ կերպ խոսեն Գյումրի ու եկեք նախ լսենք Ռաֆոյին։ Կարիքը չկա տարբերակելու, որովհետև տոլերանտ, բավական թերապես տոլերանտ ազգ չենք մենք, ու երբ որ ասում են գյումրեցի, ոչ մեկ լավով չի ասում, միշտ հիմնականում վատով ուզում են առանձնացնել, հատկապես Երևանում օրինակ, ու բոլորս այդ զգում ենք մեր վրա։ Հաստատ երևանցիներ չկան էլի 100%, գնաս թափ 10 տոհմաց առաջ։ Այս շրջանում անընդհատ մենք լսում ենք արցախցիները, ու կողքից ավելացում են ինչ-որ հիմնականում վատ բան, սաղ Արցախումը սենց էին, ու երբ ու ցավոք արցախցի չեն ասում, ասում են Ղարաբաղցի, որովհետև այդ պիտակը Ղարաբաղցիով է գալիս, ոչ թե արցախցիով։ Ես իհարկե չգիտեմ հիմա ինչու են նաև հերոստատեսությամբ օգտագործում Արցախի փոխարեն Ղարաբաղ բառը, սա պարզապես դուր գալ, քանի որ Ալիևը ինչքան խոսապեցինք առանց քաղաքականության, անհնար է մեր օրերում, շատ ճիշտ է, բայց երբեմն շատ սուբյեկտիվ է լինում, երբ որ մեզ թվում է, թե մեր բարբարով խոսալու ընթացքում ինչ որ մեկը կարող է ծաղրանքի ձևով մեզ նայի, ինչ լավ բան ասացի, հա, երբեմն շատ սուբյեկտիվ է, իմ որ չվերջացրեցի պատասխանը, իմ դեպքում երբ որ իմ ընկերները զանգել էին, կանչում էին վիտամին, կանչում էին համերգների, կանչում էին, իրանք սրտացավ էին, մենք որ դրանից հետո իրար հանդիպել ենք, ասում եմ, մենք ուզեցել ենք, որ լավ լինի, ասում եմ, դու չգիտեմ ինչի ասցիր չէ, ես ասում եմ, ես մտածել եմ սուբյեկտիվորեն, որ ձեր կառնեն, բայց դա տենց չի, ես հիմա չեմ ամաչում, որ հերախոսով զանգում են իմ ընկերները, որոնք բարբարով են խոսում, կամ իմ տնեցիք, ես մեր բարբարով եմ խոսում, բայց խնդրեցի, որ բարբարով խոսես, չխոսեցի, չէ, հասկանում եմ, մենք էլ կարիմ խոսիմ, բայց շատ պեներ կա, ինչ անեմ տնեցիկին նմանվել, ինչ անեմ հարազատ քեզ թվամ, չէ, ասելս այնա, նու իմ, ես միջնակարգ կրթությունը ստացել եմ Արմավիրում, իմ հայոց լեզվի գրականության դասատուն մի հրաշք կանձնավորություն էր, շատ պրոֆեսիոնալ ընկեր Գևորքյանը, որը ինձ տարբերություն Ռաֆոյի դասը անընդհատ հիշելու եմ աչքով, որը ինձ տվել է այն գիտելիքները, գուցե ված բան չեր ուզում, Աստված հոգին լուսավորի, լավ, հետ է չխոսենք, երբեմն սուբյեկտիվ ամ ես թվում, որ մեզ ված են վերաբերվում, ու բացի դրանից էլ մենք երբեմն դիմացինի մեզ ված վիրաբերվելուն տալիս ենք շատ անձնական վերաբերմունք, դա մեր խնդիրը չէ, դա իր խնդիրն է, ինքը խնդիրներ ունի, ու այդ իր մեջ հավաքված կեղտը փորձում է թափի մեր վրա, բայց դա մենք չենք մեղավոր, դուղակի մի կողմ պետքա քաշվես, որ այդ կեղտը քո վրա չընկնի, սա երկկողմանի բան է, մեկ մեր տեսանկյունը պետքա փոխենք, մեր պրիզմա, մեկ էլ դիմացինի, բայց առաջինից երրորդ դասանի աշակերտը, երեխան, որը ձևավորված չի, ոնց պիտի այդ հասկանա, օրինակ դա
մենակ։ Դա արդեն ցավոք սրտի խնդիրները անձնական հարթությունից պետքա տեղափոխվի մի քիչ արդեն ընտանեկան ինստիտուցիոնալ հարթություն, որովհետև ստեղ ընտանիքը պետքա մի քիչ աշխատի իր երեխաների հետ։ Ընտանիքը նեղացավ Ռաֆոյից, որ չի խոսում։ Ես դասղեկից պաշտպանելու համար ասեմ, զուտ լուսահոգի դասղեկին, արի այդ նշենք, հա։ Ընդհանրապես մեր այդ ժամանակ ես կասեմ, մոտով երբ եմ դպրոցավարտել, 10 տարի առաջ մեր դասատուները մեղավոր չեն, դասղեկները եւ այլ ուսուցիչները մեղավոր չեն, որովհետեւ մեր դպրոցներում չկան հոգեբաններ ու իրանք հոգեբանական ոչ մի կրթություն նորմալ չեն ստանում, այսինքն իրանք չգիտեն երեխայի հետ ոնց շփվեն, իրանք գիտեն, որ իրանք պետք է հայոց լեզու սովորացնեն, բայց դիմացինը, բայց գործը շատ լավ արե, դու շատ խելացի, շատ կրթված ու շատ ավ խոսում ես իրական, բայց այդ կարող է ինձնից է գալի, ես շատ ուժեղ մարդ եմ, պայքարեցի բուլիից լավը վերցրեցի, բայց ուրիշ մարդ կարա կոնտրոլի ուղակի։ Իսկ հիմա ինչի՞ ես ուզում նորից հետ գնաս սովորես այդ լեզուն։ Հիմա սենց եմ համարում, քանի որ ես անընդհատ իմ Instagram-ով ես խոսում եմ, ես ուզում եմ գրականով խոսամ մաքսիմում, ես կարող եմ օգտագործեմ ինչ որ բարեր կենցաղային, բայց օրինակ տեքստային գրելուց հայերենն եմ գրում, որովհետև վերջ-վերջը բոլորիս լեզուն հայերենն հասկանան։ Ու առանց դա մենք ամբողջ Հայաստանում մի քիչ ունենք կրթության խնդիր, թե հեռուստատեսությունից, թե ինտերնետից, ու եթե մի հատ էլ մենք դրան ավելացնենք, իսկ գյումրեցիք չեն նեղանում, ընտանիքին մի կողմ թողնեմ, որ դու, որտեվ այդպես է, չէ, որ արմատներից կտրվում ես, այդ խումբ մարդիկ սկսում են շատ ավելի սուր դրամադրված լինել։ Ես անկեղծ կասեմ, ինձ ընդհանրապես նամակ չի եկել, օրինակ ինչի բարբարով չեք խոսում, որովհետև դա էլ է տարանջատելու տեսակ, էլի ինձ պետքա հեյթ անեն հիմա նրա համար, ապելության խոսքը, որ ես չեմ խոսում բարբարով, չէ, պետքա տոլերանտ գտնվեն, ես իմ որոշումնա խոսեմ այսպես, բայց ես ամենտեղ ասում եմ, ասենք գյումրեցի եմ։ Ես մի անգամ շատ վատ ինձ զգացի, հիմա չեմ ասի, որ բարբարի հետ էր կապված, բարբարով մեկը խոսում էր ու ընկերներիցս մեկը պատտվեց, ասեց հայերեն կխոսաս, այսինքն այն, որ ինքը չի հասկանում իր համար հայերեն, հա, այդ արտահայտությունը, բայց բացառված է չհասկանան, չեն հասկանա մենակ, օրինակ արցախցին ու ամշենահայը, երբ որ հանդիպեն բանում, օրինակ չգիտեմ Սոչիում, դա բարբարն է։ Ես իրականում չէի ուզում ասել, որ արցախցուն ա վերաբերել, այսինքն այն ինչ որ, լավ, արցախցուն դժվար է հասկանալ, միտումնավոր է, խնդրեմ, ես ընդհանրապես չեմ, իմ ընկերը արցախից է, լավ, բարձրաձայն բանը, ինքը բարբարով է խոսում, ես այսենց փորձում եմ անալիզ անելով իրան լսեմ, որ նոր հասկանամ։ Ես չեմ ուզում իրան ասեմ խոսա գրական հայերենով, որ ես հասկանամ, կամ ես ընդհանուր հայերենով խոսակցական, որ ես հասկանամ։ Չես ուզում ասես հայերեն խոսա, այն ինչ որ իմ ընկերն է ասել, ձեր ընկերն է, ինձ թվում է տոլերանտ, չէ, ինքն էլ է վածացել դրանից, բայց ինքը պահի ազդեցության տակ, ուղղակի չէ հասկանալով, խոշոր առումով ճիշտ է ասել, ինքը նկատի ունեցել գրական կամ խոսակցական հայերեն, ուղղակի սկզբի բառը չի ասել, կոպիտ ասած, հիմա ո՞նց ես դու հաղթահարում քո շփումը, ո՞նց ես կարողանում, ես իրան չեմ համանապակում, թող խոսեն, այդ իմ խնդիրն է, հա, դու քո խնդիրն է հասկանալ, բառը չհասկացակ, ասեմ, ես ինչ եմ նշանակում, Սովորական հասկանալ, չէ՞ դա քրքիր էր, ես ի՞նչ ա նշանակում շփվենք, խոսանք։ Դասղեկը ասում է չհասկանալը ամոչի չարցնի։ Իհարկե, բրավո է դասղեկին։ Այո։ Դասղեկի նվիրված փոքր երեք ուտես։ Շուշին ասացին ղաշանք, ես էլ մի տեսա, դե ֆարսիզմ է, էլի։ Նենց բան հնչեց, ես ասացի ինչ է, բայց ինքան էլ, ու որ ասացին գեղեցիկ, նենց լավ զգաց։ Հա, այսինքն ամեն անգամ հարցնելու չէ, լավ բանն է։ Իրանի բարբար շատ մոտիկ են իրար։ Նմանություններ ունեն, հա։ Դե արևելյան ամենախոշոր բարբարն է։ Արցախի իրանցիներ եւ արցախցիների այդ բարբարը շատ մոտիկ է։ Այսինքն ես լավ հասկանում եմ։ Էտա խնդիրը, այնա խնդիրը նրանում չի, որ ինչ որ խնդիր կա տեխնիկական բարբարների մեջ, խնդիրը մարդկանց վերաբերմունքն է տվյալ խնդրին։ Ստեղ էս ալ ռիվ, դա արդեն մարդու գրագիտությունից է գալի, դաստիրակությունից է գալի, աշխարհայացից է գալի, ինչքան ինքը բարբարների, ինձ բարբարները շատ հետաքրքիր են եղել, որ ամշենահայերի բարբարը ընդհանրապես մի գեղեցիկ, մի գեղեցիկ բան է, ուտեք իրենք այդպես պահել են դա։ Դա այն սակավաթիվ դեպքերից է, երբ որ բարբարա կրող ժողովուրդը իրենց բնիկ տեղից աշխարհագրական դիրքից տեղափոխվել են ուրիշ տեղ, բայց միասին են
այդ թեկուզ փոքր տեղաշրջանը համայնք եղել, համայնք են պահվում է։ Հիմա վերադառնանք այն հարցին, արդյոք հնարավոր է Արցախի բարբարը պահել թե չէ։ Այո, հնարավոր է, բայց դա մեծ աշխատանք է, դա պետք է կազմակերպել, դա պետք է թույլ տալ այդ մարդկանց համայնքներ ձևավորել, համատեղ բնակվել, բայց եթե սենց լինի ծված իհարկե, բայց տեսեք, մենք էլի թողում ենք դա ժողովրդի վրա ու թողում ենք, որ մարդիկ իրենք իրենցով պիտի դա պահեն։ Անհնար է դա։ Ես դրա համար եմ ասում, արդյոք չպիտի միանշանակ հայլեր ձեռնարկվեն։ Միանշանակ պիտի, արդյոք ուզում են թե չէ, դա արդեն այլ թեմա է, արդյոք պետք է թե չէ դա արդեն այլ թեմա է։ Տեսեք, ես անգամ նորից վերադառնամ, ես որ արաբկիրցի եմ, միշտ հարցնում եի արաբկիր եւ այլն, եւ մեր տարածքում շատ կային այդ աղբար բարով կոչվողները, որովհետեւ պարզվեց, որ երբ նրանց այդ 40-ական թվականների վերջի քարավաններով բերել էին, հենց Երևանի այդ հատվածը հատկացրել էին ու գրեթե բոլորը այնտեղ հիմնականում կոմպակտ նույնը զեյթունը կոմպակտ ապրում էին, այսինքն անգամ խորհրդային կայսրության այդ գիտեք շատ բացասական գերբացական ազգային քաղաքականության պարագայում իրար հարազատ սովորույթներով հարազատ լեզվով մարդիկ պետք է հնարավորինս միասին ապրեն։ Եվ մեր այսօր պետական առաջնային օրակարգը նաև թիմ մակարդակում, գիտեք, տեղական ինքնակառավարման մարմինների պետք է դառնա այդ մարդկանց բնակեցնել, մինչև ես միանշանակ հավատում եմ, որ Արցախը մի քանի հազարամյակ առանց հայերի չի եղել, սկսած 3-րդ հազարամյակից, հիմա էլ այդպես է լինելու, բայց հիմա այդ մարդիկ պետք է ապրեն իրար հետ, որովհետև ես նաև նկատել եմ, հենց որևէ թեկուզ ոչ արցախցին, գիտեք, գյումրեցին կամ չգիտեմ, ախալքալակցին մեկին տեսնում է հարազատ իրեն բառ է օգտագործում, այնպես ջերմությամբ ասում է, մեր կողմերից ես, ու լերի ուրիշ էներգետիկ, գիտեք, ձեր ասած երաշտական դաշտն է ստեղծում։ Մենք չպետք է մարդկանց զրկենք նաև այդ փոքրիկ երջանկությունից, անընդհատ քո հողին ու ջրին ծանոթ մարդու հետ ապրելուց, իսկ մենք էլ միանշանակ ձեր համայնքի անդամն ենք, բոլոր համայնքների մենք պիտի միավորենք, բայց իրոք գուցե այս հաղորդումն էլ չէ հրաչ ծառայի այդ նպատակին, որ մենք ազգային պետական մակարդակով այդ խնդիրը բարձրացնենք։ Եվ ես գիտեմ, որ եւ շուշեցիները, այսինքն առաջին ալիքը փախստականների եւ հադրուցիները պահանջում են, ու Հայաստանում կան տեղեր, որտեղ ալի կոմպակտ բնակավայր կառուցել այսպես եւ ձեզ բոլորին հավաքել, որ մենք չկորցնենք իսկապես այդ հրաշալի պայծառ գույնը, ինչպիսին Արցախինն է։ Մի նախադասյուն էլ անպայման ուզում եմ ասել, գիտեք, քանի որ Արցախը եզերային արևելյան բարբարը եղել, նրա մեջ այնքան հնագույն շերտեր են պահպանվել հնդեվրոպական հայերենից, որ գրական արևելահայերենը կորցրել է։ Եվ այդ տեսանկյունից Արցախի բարբարը, մեր լեզվը, ընդհանրապես եզերային բարբարները մեծ նշանակ, որովհետև դա գրական լեզու դառնում է ոստանիկ, այսինքն կենտրոնական բարբարը, ու ինքը փոխազդեցությունների մեջ է, օտար լեզուներից եւ այլնից վերցնում է բարեր արտահայտություններ, իսկ եզերային բարբարները եզերայինը ո՞րն է։ Եզերային, այսինքն կենտրոնից, այսպես ոստանիկ վայրից հեռու գտնվող։ Արցախը ամեն դեպքում միշտ եղել է հայոց աշխարհի այսպես եզերային տարածքներից սահմանային, ինչ որ մեկ այլ կետի հետ։ Տեսեք, ոչ էլի հիմնա կենտրոնականը։ Եվ նաև գիտեք, մյուս հնդեվրոպական լեզուների, սկսած ռոմանո-գերմանական, այնպիսի ընդհանրություններ կան, դա մի ամբողջ հարստություն է։ Եվ պարսկերենի վերաբերյալ էլ ասեմ, մեր ամբյոն շատ են գալիս հենց իրանացի պարսիկ հետազոտողներ ուսումնասիրելու գրաբարը և մեր լեզուն, որովհետև հայերենում այնպիսի հնագույն իրանյան արմատներ են պահպանվել 3000-ամյա հնություն ունեցող, որ նոր պարսկերենը լրիվ ջնջել է։ Ցավոք, ինչպես 1915 թվականին մեծ եղեռնի ու տեղահանության պատճառով բարբարների մի մասը վերացավ, այնպես էլ այսօր Արցախում բռնի տեղահանության արդյունքում մարդկանց բարբարների մի մասն է վտանգի առաջ, ու սրա մասին պետք է խոսել, ու ոչ միայն սրա։ Թեման շարունակում է մնալ բաց, կվերադառնանք տաղավար քիչ անց։ Սեղմեք Ջոին Կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Բարբարները նաև որոշակի մտածողության դրսևորում են։ Եթե խոսում ենք տարբեր բարբարներով, ապա նաև մտածում ենք տարբեր։
թեման բաց է, մենք վերադառնում ենք տաղավար ու շարունակում։ Տեսեք, Երևանցին, որին մենք հասկանում էինք Երևանցի, վաղուց Երևանում չի ապրում, նրանք մեծ մասը արտասահմանում է։ Նույն շրջանի Գյումրու, Արցախի, Լորվա, Շիրակի բնակիչները իրենց ապրելակերպով ու մտածելակերպով, այդ թվում նաև բարբարնել հետը, գալիս են մայրաքաղաք։ Ու մեր մայրաքաղաքը Արարատյան բարբարով է խոսում։ Թվացյալ է։ Ինչով է խոսում։ Թվացյալ բարբարով է խոսում։ Չէ, այնքը բարբարով չի խոսում։ Գիտեք, լեզվաբանության մեջ այդ տեսությունը կա, կոյնե եզրույթը կա, կոյնեն դա նշանակում է տարբեր բարբարների եւ պետական լեզվի խառնուրդ։ Մենք ընդհանրապես նախ եկեք անկեղծ լինենք, եթե դուրս ենք գալիս մեր բնիկ տարածքից, բայց էլի շարունակում ենք գտնվել մեծ հայրենիքում, մենք արդեն դադարում ենք մաքուր մեր բարբարով խոսել, որով եւ դա ոչ թե պարտադրված է, դա ենթագիտակցական գործունեություն է։ Դու այսինքն սկսում ես բոլորի բարբարներից վերցնել մի բան, քերականական կառույցներ, ձևակերպումներ, բառապաշար, եւ ձևավորվում է այդ ընդհանուր խոսակցական հայրենը, որին ի դեպ հալածել էլ պետք չէ հրաճ, այդ ընդհանուր խոսակցական հայրենը մեզ բոլորին միավորում է։ Իսկ ո՞նց անենք, որ պահենք բարբարները։ Այդ դրա համար հարազատներն են, չէ՞։ Դուք օրինակ ինձ հետ կխոսեք ձեր բարբարով մաքուր։ Արդեն որ ձեզ արդեն ճանաչում եմ, առանց քաշվել կխոսեմ, որտեղ վստահ չեք քրվի հետ, ասացեք ես մի ասա, ասես ինչ հետաքրքիր եւ էսի չէ, սենց այն։ Մի հատ հետաքրքիր բան պատմեմ, առաջի անգամ որ ներկայացում էր Նարեկ Դուրյանի մոտ, դե այնպես վախեցած այդում եմ, ասեմ դե ես իմ բարբարով Նարեկ Դուրյան հանկարծ բեմի վրա բան ասեմ, ես ասել եմ բեմից ինչի։ Ու գնացել եմ այնքան սիրուն բացադրավ ինձի, որ ասավ արեն, բարբարդ այն ինչ որ կա պահում ես, ոչ աշխատում ես բերես ավելի իջցնես, որ նմանվես Երևան, ոչ էլ էթում ես այն սիտկոմային բաբամ դա, ու ասեմ ու տենց ես ուժը ստացամ այդ հարաբերություն, որ ասում են, հարաբերություն չէ, որ քեզ առիթ են տալի, որ մի քաշվի։ Բայց դες որտեղից եկավ, դա ներքո ներքին կոմպլեքսից է, չէ՞, էլի եղել։ Այո, որովհետև Նարեկ Դուրյանը ասել է, որ Դուրյանը քեզ նման արձագանք է տալու։ Այո։ Ո՞նց պահենք բարբարներ, Արտեմ։ Ինչ անենք ըստ քեզ, մանավանդ է սոցիալական շատ լուրջ իրավիճակում, երբ որ դա առաջնային հարցերի ցուցակում առնվազն հնգյակի չի մտնում։ Կարծում եմ դա կոլեկտիվ աշխատանք է, դա ինստիտուցիոնալ մակարդակի վրա պետք է աշխատվի այդ խնդրի լուծման շուրջ։ Ցավոք նորից եմ ասում, բարբարները միշտ մնում են կենցաղի մակարդակի վրա, բայց որպեսի պահպանվի, կարծում եմ պետք է էլ ավելի շատ երկեր գրվի, կարծում եմ պետք է Ալեքսանդր Մանասյանը, որ ես վերջի Արապաստի Պենկինի հրաշք ստեղծագործություն ունի, նման մարդիկ, ցավոք ես իրանից բացի այլ մարդ չեմ ճանաչում, որը նման կերպ կարա ստեղծագործի, պետք է Խաչենցի նման տղեկը, այո, մարդիկ շարունակեն ստեղծագործել, դա այն մինիմումն է, որ մենք պետք է անենք, բայց պետք է ասեմ, որ ես ցավով կասկածում եմ, որ եթե տեղանքը չկա, եթե մարդիկ միասին չեն ապրում, մեկ սերնդից կամ մաքսիմում երկու սերնդից ավել հնարավոր է պահպանել բարբարը այնպիսին, որպիսին ինքը կա, ի սկզբանե այդ վիճակով։ Դա շատ ցավալի է։ Նորից եմ ասում, բարբարը մեր հայկական լեռնաշխարհի ու Հայաստանի գույներից մեկն է։ Իհարկե մենք չենք կարա բարբարով ուսումնասիրեն գիտություն, զարգանան, գրքեր գրենք, չգիտեմ, տարբեր առաջադեմ բաների հետ աշխատենք, որտեվ այդ մատերիայի հետ, նորագույն մատերիայի հետ աշխատելու համար պետք է ճկուն լեզու, որը մայրենին է, որը անընդհատ ձևավորվում, անընդհատ զարգանում է, բայց բարբարը պետք է պահենք մեր մեջ, զուտ խոսելու այդ ջերմությունը, այդ հուշերը, այդ կապը պահելու համար, միակ տարբերակը դա է, բայց կոլեկտիվ մեծ հսկայական աշխատանք է պետք անել։ Ռավ, դու երիտասարդության ներկայացուցիչն ես ու երիտասարդության հետ ամենաուղիղ կարճ կապի մեջ ես գտնվում։ Ո՞նց է պետք անել, որ օրինակ Արցախցին չհամաչի կամ բարբարով մարդը չհամաչի հենց այդ տեսակ լինել, այդ թվում այն հարթակում, որը նոր սերնդին է փոխանցում դա։ Ես նաեւս Պուճուրի օրինակ բերեմ, օրինակ մենք մեր ընկերական շրջապատում, մենք իրար հետ, ասես լրիվ ուղիղ կասեմ, ասես կարանք շատ գրեյք էլ իրար հետ խոսանք, կարանք սև հումորներով իրար հետ խոսանք, այսինքն մեր յուրահատուկ խոսալու ձև ունենք այդ փոքր ընկերական շրջապատում, որ իրար հետ մենակ մենք կհասկանանք, բայց արտաքին աշխարհում մենք բոլորս խոսում ենք մի լեզվով, որ բոլորը կհասկանան։
սենց կասեմ, յուրաքանչյուրս պետք է փորձենք անընդհատ գցել պետության վրա, ինչ-որ բան պետք է անի պետությունը, օքեյ, սենց չոր օրինակ բերեմ, ինչի պետք է Արցախցու համար պետությունը ինչ-որ բան անի իր բարբարը պահելու համար, բա Գյումրեցու բարբարը, բա մյուսի բարբարը, այսինքն ինչ-որ չառանձնացնենք, ինչ-որ մեկի տարբերություն այն է, որ Գյումրեցուն չեն տեղահանել եւ չեն ծրել, չէ, այդ մասով չեմ ասում, եւ չեն տանջել մինչեւ այդ ամենիչ անելը, տարբերությունը մենակ դա է։ Այդ մասով չեմ ասում, պահելու մասով, այսինքն Գյումրեցին օրինակ փորձել է, չէ, իր բարբարը պահել, տանը իմ մաման, պապան, եղբայրս, մենք իրար հետ խոսում ենք բարբարով։ Դու անհատական պատասխանատվության մասին ես խոսում։ Այո, բոլորըս, որովհետև յուրաքանչյուրս պետք է ունենանք անհատական պատասխանատվություն, որ դասխեքներ չկանգնի երեխուն իրան ճնշի իր բարբարի համար, այլ ուղղորդի, որ օրինակ դպրոցում, չգիտեմ, գրական, ոնց որ օրինակ բերեց, որ սիրած աղջիկ ունենաս գրես, կմտածի դու տարաճանաչ չես եւ այլն եւ այլն։ Այսինքն յուրաքանչյուր մենք յուրաքանչյուրս պետքա անհատապես փորձենք աշխատել, այլ ոչ թե սպասենք ինչ որ մի կառույց, չեմ ասում, պետություն կամ ինչ որ միտեղ կզբաղվի այդ խնդրով։ Մենք այդ յուրաքանչյուրս զբաղվենք, խոսենք կարևոր է այդ մասին։ Ես հանգիստ, օրինակ ես իմ հումորային վիդեոներում պապա կամ մամա կերպար անելուց ես բարբարով եմ խոսում այդ վիդեոների մեջ, որովհետև մաման ու պապան բարբարով են խոսում։ Ես իմ ստորիով ես բարբարով չեմ խոսում, որովհետև այդ ես եմ։ Ու այդպես յուրաքանչյուրս երկագրում Արցախի բարբարով վերջ գնաց։ Ու այդպես բոլորս պետք է անենք։ Բոլորի շնորհակալ եմ, սիրեմ գձեզ։ Սեղկացիկ։ Բաբամ։ Առանց բաբամի չէ։ Բայց ասեմ հրաճ այս ծրագիրից հետո ես արդեն այդքան մի քիչ էլ ուժը ստացան, որ առանց քաշվել իրան հայերեն բարբարով խոսակ դուրս ջան։ Ես ուրախ եմ, որ գոնե ինչ որ մի բան առնվազն հենց տեղում կարողացանք փոխել։ Դե տեսեք հրաճ, այսինքն պետությունը իր գործ ունի, որը շատ կարևոր է, բայց մենք մերն էլ եւ հատկապես մեդիայի ԶԼՄ-ների զանգվածային հաղորդակցության միջոցների դերը վիթխարի պետք է լինի։ Եթե ամեն անգամ հաղորդումներ լինեն, որտեղ բարբարից մենք օրինակ համասարանում մեր ֆակուլտետում օլիմպիադաներ են կազմ մակերպում, ամեն բարբարախմբի կամ բարբարի ներկայացիչ գալիս է իր բարբարով մի գեղեցիկ, չգիտեմ, երգ է երգում, հեքիաթ է պատմում, առած է ասում, խնդուկ է պատմում, եւ այդպես իրենք ձերբազատվում են նաեւ այն խնդրից, որ իրենք լիարժեք չեն, բա իրենց կարող են ծաղրել, եւ այսինքն մեր խեղդվողների փրկությունը նախ եւ առաջ խեղդվողների ձեռքերում է, եւ ապա նոր մնացյալ բոլոր ուղակներից։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բայց հուսով եմ կարճ ժամանակով բոլորիդ առանձին ու միա ասին եւս համոզված եղեք, այստեղ սպասում եմ։ Ասում են հայերենի շատ բարբարներ միմյանցից ավելի են տարբերվում, քան օրինակ ռուսերենն ու ուկրաիներենը կամ իսպաներենն ու պորտուգալերենը։ Բարբարները կարող են եւ պետք է շատ լինեն։ Գլխավորը միմյանց հասկանալու ու կարեկցելու, իրար բաց չթողնելու կարողություն ունենանք։ Մեզ համար չկա փակ թեմա, հերթական թեման կբացենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։